օրերին ես վերադարձել եմ և այսօր նկարում եմ տեսանյութ ասեղնագործության թեմայով։ Ասեղնագործության շատ տեսակներ կան, մենք այսօր անդրադառնալու ենք դրանցից ամենահեշտին։ Ասեղնագործության համար մեզ անհրաժեշտ է կտոր, քանոն, մատիտ, մկրատ և ասեղ ու թել։ Սա կտորն է, բայց մենք, քանի որ այսքան մեծ թաշկինակ չենք կարելու, մենք կարող ենք քանոնով ու մատիտով չափումներ անել ու մկրատով կտրել։ Կարծում եմ 10-ից 15 սանտիմետրանոց քառակուսին լիովին բավական է թաշկինակ կարելու համար։ Ինչ, կարծում եմ արդեն ժամանակն է անցնենք գծելուն ընթացքին։ Ուղղակի գծում ենք այսպես 15 սանտիմետրանոց քառակուսի։ Քառակուսին արդեն պատրաստ է։ Դե ինչ, գծեցինք, վերջացրեցինք, իսկ հիմա կտրենք և արդեն սկսենք կարել մեր թաշկինակը։ Ավելի լավ է մի փոքր այսպես կտրենք։ Պատտում ենք կտորը ու հիմա էլ այս կողմից ենք կտրում։ Իսկ այսքան կտորը ավելորդ է, կարող ենք դնել այստեղ, մարդես գուցե մի օր պետք է, վերջ, տեսեք իմ քառակուսին, ճիշտ է մի փոքր ծուռ ստացվեց, բայց ամեն դեպքում ոչինչ, դա մեզ չի խանգարի կարելու։ Գծում ենք այսպես, գծում ենք, որպեսզի այդ գծերի վրայով ասեղնագործենք, քանի որ սկզբում դժվար է առանց գծերի եզրագիծը ասեղնագործել։ Ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ լինելու է այս տեսանյութի երկրորդ մասը, եթե իհարկե այս տեսանյութի տակ մենք հավաքենք 20 լայք ու բաժանորդագրվեք իմ էջին։ Ես նաև ցույց կտամ, թե ինչպես են կարում հենց կտորը։ Այսինքն, եթե մենք ուզում ենք այս ասեղնագործության այս թաշկինակի մեջտեղում, այստեղ ուզում ենք ենթադրենք այստեղ միտեղ կարել ինչ-որ ամպ, ծաղիկ, ծիածան, դա նույնպես ցույց կտամ, բայց հաջորդ տեսանյութում արդեն ասացի, եթե հավաքենք 20 լայք։ Հիշեցնում նաև, որ կարելու համար մեզ այսպիսի մեծ թելի կծիկից պետք է այսպես թելը բացենք ու կտրենք, բայց քանի որ ես արդեն կտրած ունեմ, ես դա չեմ անում, դուք կանեք,
Ես կտրել եմ և նաև ասեղի վրա թելել եմ արդեն պատրաստի թելը, որպեսզի մենք շատ ժամանակ չկորցնենք։ Նաև ձեզ ասեմ, որ ասեղն էլ ցանկալի է շատ մեծ անցքով վերցնեք, որպեսզի հեշտ թելեք, ու եթե չի ստացվում թելել, ինձ մոտ թելը բարակ է, դրա համար ստացվում է, բայց եթե ձեզ մոտ թելը հաստ է, կարող եք ջրով թռչել, նոր փորձել թելել։ Դե ինչ, սկսենք կարել, մեզ մոտ այսպիսի թելը քարկապ ենք անում, ես ինձ մոտ արդեն արած է, որպեսզի մենք էլի ժամանակ չկորցնենք, ու այսպես սկսում ենք արդեն աշխատել, հիմա ցույց եմ տալիս ինչպես կարեք, այսպես մտցնում ենք ասեղը մի հատ գծի մեջ, հետո այստեղից դուրս ենք անում ուղղակի, ու այսպես ասեղը դուրս ենք անում, հետո շարունակում ենք նորից նույն ձևով, մտցնում ենք ու դուրս ենք անում, իդեպ ասեղնագործության մեջ էլ սխալներ լինում են ու այդ սխալների պատճառով լինում է, որ մարդիկ չեն կարողանում շարունակել այս ասեղնագործությամբ զբաղվել, օրինակ այդ սխալներից ամենահաճախ հանդիպողներից մեկը զույգ թելն է, երբ որ երկու թելը միաժամանակ ես մտցնում ասեղի մեջ ու չես կարողանում կարել, խճճվում է թելդ կամ չես, մի խոսքով չի ստացվում կարել, դուրս ենք անում, մտցնում ենք ասեղը, դուրս ենք անում, և եթե դուք ուզում եք ձեր կարը ստացվի փոքր, դա էլ կարող եմ ասել ինչպես անեք, ուղղակի մի փոքր մոտիկից դրեք, ես մի փոքր մեծ եմ կարում, քանի որ կարծում եմ մեծ սիրուն է, համ էլ ավելի արագ է ստացվում, ինչ այլոց ասեղնագործման մեջ էլ կան սխալներ, ու դրանք կան սխալներ, որոնք շատ հաճախ են պատահում, օրինակ այս սխալներից մեկը զույգ թելն է, դա այն ժամանակ է լինում, երբ որ զույգ ենք վերցնում թելը ու զույգ ենք մտցնում ասեղի մեջ ու կարում, մի խոսքով ես արդեն այս մասը կարեցի, մնաց կարեմ 3 այսքան ու մեր թաշկինակի եզրագծերը արդեն կարված կլինեն, կարծում եմ դուք էլ հիմա ինձ հետ հավասար կարում եք, իսկ եթե ոչ խորհուրդ եմ տալիս փորձեք, քանի որ այդքան էլ դժվար չի, սկզբում միգուցե դժվարությունների հանդիպեք, բայց հետո կհասկանաք, որ ասեղնագործությունը շատ հիանալի ժամանց է, հիանալի հոբի կարող է դառնալ ձեզ համար, եթե անկեղծ ինձ մոտ էլ այն նոր դարձել հոբի և ես էլ նոր եմ սկսել զբաղվել ասեղնագործությամբ և դրա համար էլ բոլոր կարերի ձևերին լիարժեք չեմ տիրապետում, բայց ձեզ հետ հավասար ես էլ կսովորեմ ասեղնագործություն, տեսեք, իսկ եթե ուզում եք մի քանի հատ կարել մի անգամով, կարող եք այսպես փորձել, տեսեք, մտցնում ենք ասեղը, դուրս ենք անում, բայց չենք քաշում ասեղը, նորից, տեսեք, այսպես նորից մտցնում ենք, նորից դուրս ենք անում, այն հիմա նոր քաշում ենք, ու տեսեք մի հատի տեղը կարվեց 2-ից 3 հատ, եթե ուզում եք կարող եք և փորձել ավելի շատ, ու զույգ թել փորձեք չկրկնել, քանի որ զույգ թելն էլ այդ ամենավատ սխալն է, որ կարա լինի ասեղնագործման մեջ, ու ես էլ հիմա նոր սկսում եմ կարել, ես էլ երբեմն այդ սխալը թույլ եմ տալիս ինձ, բայց հետո հասկանում եմ, որ սխալ եմ արել ու ուղղում եմ իմ կարը, հետ եմ քանդում, ինչպես տեսնում եք, մենք արդեն էսկիզն էլ ենք համարյա վերջացնում, ու մոռացել եմ նշել ձեզ նաև, որ այսպիսի շատ ասեղնագործման տեսակներ կան ու ես դրանցից միայն մեկով եմ աշխատում, միայն սա չի էլի, որ հաճախ կարում են, ուրիշ կարելեր կան, որ շատ հաճախ են կարում, օղակաձև կարեր, կան նաև թիր ու շատ այլ կարեր, դրանք էլ կկարեմ ու կարող ենք և հաջորդ անգամ ծաղիկը կարելիս այդ կարերից ևս մեկը փորձել, ես մյուս անգամ եթե կարեմ իհարկե ծաղիկ եմ կարելու, քանի որ կարծում եմ ծաղիկը սիրուն կլինի, կամ թիթեռ,
կամ ամսիածան կտեսնեմ ինչ եմ կարում եւ կարող ենք նրանք փորձել նաեւ այլ կարի ձևերով։ Մնաց մեզ ուղիղ կեսը կարեցինք, մնաց մեզ ուղիղ կեսն էլ կարենք ու մեր աշխատանքը ավարտված կլինի։ Իսկ հիմա կտորը թեքում ենք ու շարունակում ենք։ Ես նաեւ գուցե դուք հիմա չեք տեսնում կտորը, բայց ոչինչ, քանի որ մի խոսքով կարևորն այն է, որ ձևը հասկացել եք եւ դուք էլ կկարողանաք կարել։ Իսկ եթե ինչ-որ հարցեր, առաջարկներ ունենաք, խնդրում եմ չմոռանաք մեկնաբանություններում գրել դրանց մասին, որպեսզի ես կարդամ ու ասեմ ձեզ, որ մեկնաբանությունները, ձեր լայքերը, բաժանորդագրությունները ինձ շատ են ոգեշնչում նմանատիպ տեսանյութեր շատ ու շատ նկարելու համար ու ես միայն այս հոբին չունեմ, ես այլ հոբիներ էլ ունեմ, ուղղակի հիմա որոշեցի այս հոբիից սկսել, քանի որ այն ինձ եւս հետաքրքրում է ու հույս ունեմ ձեզ էլ կհետաքրքրի, եթե փորձեք կարել։ Կարել, գործել, նմանատիպ հոբիները շատ հաճախ են մարդիկ այդ հոբիներով զբաղվում ու ես ինքս դպրոցում անցնում եմ տեխնոլոգիայից կարել ու այս տարի ես տեղափոխվել էի Շիրակացու ճեմարան ու այնտեղ ինձ սովորեցրել է մեր տեխնոլոգիայի դասատուն կարել ու ես այնտեղից եմ էլ ինչ-որ կարելի տեսակներ սովորել, 4-ից 5 կարելու ձև գիտեմ, բայց դե իհարկե կարելու ձևերը շատ են, 4-ից 5 հատ չեն։ Ես կարեցի վերջացրի եւ հիմա ուղղակի պետք է քարկաբանել, արդեն արել եմ ու ուղղակի մնում է այս իմ աշխատանքը մկրատով կտրել եւ վերջնական արդյունքը արդեն կարող եմ ձեզ ցույց տալ։ Ահա եւ վերջնական արդյունքը, հուսով եմ այն բոլորիդ էլ դուր է եկել ու ասեմ, որ նմանատիպ տեսանյութեր ես շատ կնկարեմ, եթե իհարկե մենք հասնենք 20 լայքի, կնկարեմ նաեւ այս տեսանյութի երկրորդ մասը ու ինչպես խոսք էի տվել, ցույց կտամ, թե ինչպես ասելն են գործել արդեն այս թաշկինակի վրա։ Դե ինչ բոլորին մաղթում եմ հաճելի օր, ստեսյուն։